Էրեք ես նամակ եմ ստանում ոստիկանությունից, որ ասում են, մենք դες 10000 դրամ տուգանել ենք։ Հունիսի 17-ին 20 թվականին դիմակ չկրելու համար։ Տեսեք, այս իբր պատերազմը քիչ էլ այս կորոնավիրուսի մի թվեր բերեմ ես։ Ես կեղտոտ վարչախմբի իրական դեմքը հասկան, թե ով են, ինչքան անմեղսունակ են, ինչքան դատարկամիտ են։ Տեսեք, Վրաստանում արդեն 4000 բուժ աշխատող վակցինացիայի է ենթարկում, 4000 Վրաստանում, պլյուս 65 տարեկանից բարձրի վակցինացիան լայն թափով ընթանում է, ներկրվել է 44000 վակցին, Ադրբեջանում արդեն 500,000 մարդ պատվաստվել է։ Հիմա հարց, Հայաստանում քանի մարդ է պատվաստվել։ Չեք պատկի, 600 ընդամենը, են էլ ասում են իրանց իմ քայլականների ծանոթ տատիկ պապիկներին։ Ես է ես իշխանության բնույթը, էությունը, ես էլ եմ ծխալվում մեկ-մեկ էլի ասում եմ իշխանության, ես ստահակների էությունը սա է, նրանք տապալեցին և առողջապահական համակարգը, նրանք ամեն ինչ արեցին, որ Հայաստան հիմնադրամի հեղինակությունը, երեկ ես հանդիպել եմ ամերիկահայ մի մարդու հետ, որը ինձ շատ հետարգիր տեսանյութեր ցույց տվեց, պատմեց ինչ քանակին ծավալի օգնություն է այս պատերազմի ընթացքում, մենք սրանից առաջ ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությունը կոչեր արել, պարզաբանել մանրամասն հաշվետվությունը, թե ինչ է կարել 52 միլիարդ դրամի հետ։ Ես նայում եմ, պատասխանեց, մարդասես տարել եմ այդ հաշվետվել չի, չէ, դեպ գիտեք 70 միլիոն ուներ, չէ դա նա մեջ որ ասեց ու գնաց, ցինիզմը շարունակում է, բնականաբար ինքը ինքնապաշտպանության, երբ որ մարդասպանի վերջին պաշտպանությունը, դա ցինիզմն է, դա փորձեր անում, բայց դա չի նշանակում, այդ նույն մեր հայկական Նյուրնբերգյան դատավարության ժամանակ այդ փողերի հարցն էլ է քննարկել։ Այդ տեսանյութում ես նայում եմ բարձր որակի սապոգներ սիմվորական։ Այստեղ Ռուսաստանից հայերը թե ինչքան օգնություն են հասել։ Ես ասում եմ, թող հիմա ցույց տա մի զինվորի հագին, այդ մեր տղերքը, այո, մեր տղերքը 44 օր քնել են, սա ինչի 44 օր հետո, պատերազմից հետո, Սառը գետնին, Սառը հողին, Խոնավ գետնին ստացել են տարբեր աշճանի հիվանդություններ, բացի վիրավորումները։ Այս խնդիրներ են, դրա համար ես որ ասում եմ պետական ամառանոցները պետության պաշտպաններին, այս կարգախոսով ենք մեր հանդես գալ, որ այս կառավարական դաչաները, որտեղ երկու ընտանիք զբաղեցում են ամբողջ տարածքը, իրանք դուրս գան, այո, դուրս գան, եւ մենք պետք է ունենանք միջազգային մակարդակի վերականգնողական կենտրոն, այդ տղերքի համար, որ բուժվեն, մեր հաշմանդամ դարձած տղերքի համար, որ համ բուժվեն, համ ստանան մասնագիտություն, համ հոգեբանական օգնություն ստանան, ոչ միայն զինվորները, այլ սովածների ծնողները։ Նիկոլին տանիկը, որ ասում եք, այդ կառավարական տնից դուրս գա, դել չեմ ասում Սևանի այդ կառավարական տնից, որ այդտեղ ինչ են վայելում, հաստատ կասեն մեր դիակի վրա, որտեղ այդ իրանց վայելքի ու երազների չգիտեն։ Դե ինձ գիտեք, ինձ ու շատերին չի հետարկում, թե իրենք ինչ են, մենք սրանից հետո ես ասում եմ, այս պետության առանցքը լինելու է պատերազմի մասնակցած զինվորը, պատերազմի մասնակցած զոհված զինվորի ընտանիքը, քաղաքական որոշումները միայն կայացվելու են մեր հավանության դեպքում։ Այս դեպքում մենակ այս երկիրը կդառնա երկիր։ Մի ռետորիկ հարց, մենք արդեն ավարտում ենք, կարճ պատասխան եմ, հարկ կամ Հովիկ Ազարյանը, երբ որ ասեր, դա ի՞նչ է, դա իրենց արժեհամակարգն է, նկարագիրն է, տականկություն, ի՞նչն է դա, որ այդպիսի հայտարարություն, սա մերը չէ, եւ կողքը ինքը տանում է սպանդ, կոտորած, այդքան զոհ, եւ հետո ասում է տարածքը, այդ տարածքները բարձում է մերը չէ, այսինքն ավելի շուտ պիտի նվիրած լինեին էլ իրենք թուրքերին։ Դա ուղղակի հոգեբանական գրոհ է, որը կա։ Իսկ դա հասի զարանցանքը չէ, դա Միքայելի Նիկոլի նկարագիրն է, հոգեկերտ պատմական Նիկոլի ու իր ուսապարկերի տերերի որոշումն է հոգեբանական գրոհ սկսել հայ հանրության վրա տեսնելու արձագանքը, այսինքն Արագածոտնում նա հայտարարեց, մենք ինչու ենք թուրքերին թշնամու աչքով նայում, դրանից առաջ
այն կոլոտ տականքը ասեց երջանիկեմ որ Ալիևի աշկերին խաղաղություն է հայտնվել մի ուրիշ տականքը մի քանի շաբաթներ առաջ ասում էր գնացել են ուրիշի հողում կազարմաներ են սարքել հիմա էլ նեղվում են որ մեր երեխեքին այնտեղ սպանում են կամ էս են անում սա ընդհանուր պլան է թուրքական գրոհն է հայ իքնության վրա կամ ապագայի զարգացման գրավականը երեք չի առաջորդվա քեզ մորթող սպանող Չէ, ոչ թե երեք չէ, Անժելա ջան, երեք չի առաջորդված չէ։ Այդ նույնը շատ, տեսեք, ուշադրություն։ Երեք չի առաջորդը սպանել են, այսօր շարունակում են սպանել, ծրագրում են վաղնել սպանել։ Երեք չի առաջորդը նկատեմ 2021 թիվ, մարտի 27-28, ես նկատի չունեմ 100 տարի առաջ մեզ մորթող թուրքին։ Չէ, ես նկատում եմ, իրանք շարունակում են ու շարունակելու են, բայց ես ասում եմ նաև Իլհամ Ալիևին, Ռեջեփ Թայիփ Էրդողանին եւ նրա համախոհ եւ սիրելի դարձած Նիկոլ Փաշինյանին, դուք պարտության եք մատնվելու, դուք անհաջողության եք մատնվելու, որովհետեւ մենք ավելի ուժեղ ենք, քան դուք պատկերացնում եք։